2015 թվականի Զամանադրական փոփոխությունների արդյունքում բժշկական օգտության սպասարկման իրավունքը վերափոխվեց ավելի լայն բազմաբաղադրիչ իրավունքի, դա առողջության պահպանման իրավունքն է։ 85-րդ հոդվածով սահմանվեց, որ յուրաքանչյուր ոք օրենքին համապատասխան ունի առողջության պահպանման իրավունք, անվճար բժշկական ծառայությունների ցանկ և մատուցման կարգը սահմանվում է օրենքով։ Անցել է շուրջ 6 տարի, բայց առողջության պահպանման իրավունքի իրավական բովանդակությունը մեր օրենսդրության բացահայտված չէ, այսինքն սահմանված չէ, այնպես ինչպես սահմանված չէ անվճար հիմնական բժշկական ծառայությունների ցանկը և մատուցման կարգը։ Սրանք շատ էական հարցերի շրջանակ են, որոնք կարող են խարիսկ լինել ամբողջ համակարգի համար, առողջապահական իրավունքների պատշաճ ճանաչման և իրացման համար։ Եթե մենք սահմանենք առողջության պահպանման իրավունքը, ինչ է այ մնացած այս բոլոր հարցերը, որոնք ծագել են ընթացքում, կարող են լուծված լինել, որովհետև ինքը պարզապես իրավունք չէ և շատ կարծում եմ լավ և հստակ բացահայտված է տնտեսական, սոցիալական և մշակութային իրավունքների կոնվենցիայի պարզաբանումներում, որտեղ սահմանված է, թե ինչ ասել առողջության պահպանման իրավունք, և դա այնքան բազմաթիվ բաղադրիչներից է կազմած, բազմաթիվ իրավունքներից և ենթադրյալ իրավունքներից, որ երբ որ պետությունը իր օրենսդրության միջոցով ճանաչում է և իր ապահովում է դրա իրացման մեխանիզմներ, արդեն շատ ենթադրյալ իրավունքների ճանաչումն ու իրացումը ինքնըստինքյան է ստացվում։ Իզաբել Աբգարյան, Եվրոպայի խորհրդի տեղական փորձագետ, Մխիթար Հրացու անվան պետական բժշկական համալսարանի ռեկտորի խորհրդական իրավաբան։ Դրա համար կարծում եմ այս պահին ամենաառաջնահերթը մեր օրենսդրության մեջ առողջության պահպանման իրավունքի բացատրությունը, բովանդակությունը տալն է, որը շատ հարցերի, խնդիրների լուծման բանալին կլինի։ Համավարակը ինչ տվեց մեզ դասերի առումով, ինչ նոր պահանջներ սահմանեց և արդյոք այս իրավունքները բոլորը իրացվեցին ճշգրիտ ձևով համավարակի շրջանակում։ Տեսեք, մարդու իրավունքների հետ կապված հիմնական բոլոր փաստաթղթերը ընդունվել են Քրթ համաշխարհային պատերազմից հետո, ձևավորված իրավությունները հաշվի առնելով, բայց կորոնավիրուսային հիվանդության նման գլոբալ մարտահրավեր երկրորդ համաշխարհայինից ի վեր այս մասշտաբներով մարդկությունը դեռևս չէր առերեսվել, և ինքը ստերության հարց բարձրացրեց, թե արդյոք այս իրավունքների ոչ ծավալը ենթակա է իրացման նման իրավիճակներում, թե այնուամենայնիվ պետությունները պետք է կարողանան ունենալ գործիքներ սահմանափակելու որոշ իրավունքներ, այդ թվում անձանց իրենց առողջության մասին ինքնավար որոշում ներկայացնելու։ Շատ բարդ հարց է, կարծում եմ այս պահին միջազգային հանրությունը նման կոնսենսուս չունի իրավունքների սահմանափակման մասով, դրա մասին նաև վկայում է ԵԽԽՎ-ի վերջին բանաձևը, որը վերաբերում էր պատվաստումների բարոյական, էթիկական, իրավական հարցերին, և այնտեղ ամեն դեպքում ընդգծվում էր, որ պատվաստվելը իրավունք է և ոչ պարտականություն, և այդ իրավունքը չիրացնելը չի կարող դիտվել որպես հդրականության սահմանման հիմ։ Դրա համար կարծում եմ այսօր դեռևս վաղ է խոսել սահմանափակումների մասին, բայց որ նոր մոտեցումներ անհրաժեշտ են, որովհետև սա այնպիսի մի իրավիճակ է, որը սպառնում է հանրության առողջության ընդհանրապես, և այն հին գործիքներով նոր խնդիրների դեմ մենք այլևս չեն կարող պայքարել, դրա համար նոր մոտեցումներ պետք են, բայց թե որոնք կարող են լինել և որն է այն գիծը, որ կարելի է դիտարկել մարդու իրավունքների սահմանափակման հնարավորությունը այս ոլորտում, դեռևս կարծում եմ քննարկումների լայն հանրային քննարկման և մասնագիտական քննարկման կարիք ունի, և ոչ միայն պետական, այլ միջազգային մակարդակում։ Օվիեդոյի կոնվենցիայի համատեքստում ասեմ, որ կարևորագույն անկնակայան սկզբունքներից մեկը այն է, որ անձի շահերն բարեկեցությունը գերակայն հանրության շահերի և գիտության շահերի նկատմամբ։ Ստացվում է, որ ամեն դեպքում մենք միշտ անհատի շահերը պետք է վերդասենք և գերակայն հանրության շահերի նկատմամբ, ինչը նաև ենթադրում է, որ պետք է հարգենք նրանց իրավունքը, ինքնավար իրավունքը որոշումներ կայացնելու։ Երբեմն այդ որոշումները առանցին անձանց դեպքում կարող են հակասել իրենց իսկ շահերին, այս դեպքում այլ գործիքներ պետք է աշխատեն այդ մարդկանց հնարավորինս բացատրելու, պարզաբանելու նրանց լավագույն շահը,
Այդուհանդերձ կարծում եմ իրավունքներ սահմանափակելիս շատ զգուշությամբ հարցին պետք է մոտենալ, որտեղ հնարավոր է մենք վտանգավոր մի գիծ խախտենք, որը իրականում արդյունավետ չլինի։ Դրա համար իրավունքների և հանրության շահերի և անհատի շահերի հավասարակշռման խնդիր կա, որը մենք պետք է մշտապես փորձենք ապահովել, այդ կետը հավասարակշռման գտնել և փորձել հնարավորինս չխախտել մարդու իրավունքները այս ոլորտում։ Իսկապես, վերջին ամիսներին շատ ավելի հաճախ են խոսում առողջապահական իրավունքի մասին և մեջբերում Եվրոպայում գործող նորմատիվները, քանի որ դրանք այնտեղ վաղուց ձևավորված են, գործում են մեծ հաջողությամբ և մենք ևս ցանկության դեպքում կարող ենք դառնալ այդ կարգերն ու բարքերը կրողը։ Իհարկե, դրա համար նախ հարկավոր է հասկանալ, թե որքանով է մեր օրենսդրությունը հակասում առողջապահական միջազգային ամենահամապարփակ փաստաթղթի իր բնույթով եզակի իրավական ուժ ունեցող Օվեդոյի կոնվենցիայի հիմնական դրույթներին։ Սակայն, որպեսզի ձեզ համար հարգելիներս, թեման լինի առավել ընկալելի, քանզի առնչվում է մեզանից յուրաքանչյուրի առողջությանը, առաջարկում եմ նախ և առաջ ընդհանուր առմամբ հասկանալ, թե դրա ընդունման դեպքում մասնավորապես ինչպես և որքանով է բարելավվելու մեր առողջությունը, մեր իսկ առողջապահական իրավունքի և դրա կիրառման բարելավման պայմաններում։ Օվիեդոյի կոնվենցիան առողջության ոլորտում մարդու իրավունքների պահպանության ու արժանապատվության պաշտպանության առնչվող առաջին իրավաբանում է պարտադիր ուժ ունեցող միջազգային փաստաթուղթն է։ Միանալով դրան, Հայաստանը դառնում է այն հանրույթի մասը, որը ճանաչում և երաշխավորում է մարդու իրավունքները այս ոլորտում։ Սա թույլ է տալու մեզ համընդհաց քայլել փոփոխություններին, որոնք անընդհատ տեղի ունենում առողջապահության ոլորտում մարդու իրավունքների պաշտպանության համատեքստում, այսինքն մշտապես թույլ տալ, որպեսզի մեր օրենսդրությունը ավելի բարելավվի, զարգանա և հետ չմնա միջազգային նոր մոտեցումներից։ Հիմնական նմանությունները և համապատասխանությունները վերաբերում են բժշկական միջամտություն իրականացնելուց, համաձայնություն տալու ինստիտուտին և բժշկական գաղտնիքի, մասնավորապես համաձայնության ինստիտուտի մասով էական բարելավումներ են եղել, հատկապես անչափահասների իրավունքների մասով ավելի ընդլայնվել է և առաջի անգամ մեր օրենսդրության մեջ 16 տարեկան լրացած անձինք իրավունք ունեն համաձայնություն տալու և հրաժարվելու բժշկական միջամտություն ստանալուց։ Մինչև 16 տարեկան լրացած անձանց համար այդ իրավունքը որոշակիորեն սահմանափակ է, բայց երբ որ բժշկական միջամտություն է տրամադրվում, նրանց կարծիքը հաշվի է առնվում բժշկական միջամտություն տրամադրելիս։ Բժշկական գաղտնիքի մասով էլ մեր օրենսդրությունը բավականաչափ բարելավվել է, սահմանվել է բժշկական գաղտնիքի իրավական բովանդակությունը, դրա պահպանության ռեժիմը, սահմանվել է սպառիչ կերպով բոլոր այն դեպքերը, երբ առանց անձի համաձայնության այն կարող է փոխանցվել երրորդ անձանց կամ մարմիններին, ընդլայնվել է այն սուբյեկտների շրջանակը, որոնք ենթակա են քրեական պատասխանատվության, եթե խախտեն կամ անօրինական կերպով փոխանցեն բժշկական գաղտնիքը։ Սա այս երկու ինստիտուտները հնարավորինս լավ են կարգավորված և ընդհանուր առմամբ որոշակի իհարկե ճշգրտումներ և շտկումներ անհրաժեշտություն կլինի կոնվենցիան վավերացնելիս, բայց սրանք հիմնականում համապատասխանում է կոնվենցիայի պահանջներից։ Օվիեդոյի կոնվենցիայով արգելվում է վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների միջոցով երեխայի սեռի որոշման հնարավորությունը առանց որևէ բացառության։ Մեր օրենսդրությունը սահմանել է բացառություն։ Եթե երեք նույն սեռի երեխա կա ընտանիքում, ապա չորրորդ երեխայի սեռի պլանավորումը վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների կիրառման պարագայում թույլատրվում է։ Սա հակասություն է, որը պետք է վերացվի, եթե մենք որոշենք Օվիեդոյի կոնվենցիային միանալու դեպքում։ Մյուս խնդիրը վերաբերում է չամուսնացած, օրենքով սահմանված կարգով գրանցված ամուսնության մեջ չգտնվող օտարերկրացի քաղաքացիներին, այդ թվում և քաղաքացիություն չունեցող անձանց, որոնց պարագայում սահմանափակումներ են մտցվել վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաներից օգտվելու, այդ թվում և փոխնակ մորոքնությամբ երեխա ունենալու իրավունքի իրացման մասով։ Սա ևս կարծում եմ պետք է վերանայվի, քանի որ Օվիեդոյի կոնվենցիայի հիմնարարսկզբունքներից մեկը առանց խտրականության բժշկական օգնության և սպասարկման հասանելիության սկզբունքն է։
Հարգելի հեռուստադիտողներ, իսկ այժմ բացահայտենք մեր օրենսդրական այն բացերը, որոնք մեզանում առհասարակ բացառում են որոշ առողջապահական իրավունքների գոյությունը, սակայն որոնք եվրոպական երկրներում վաղուց հաստատված են ու պարբերաբար թարմացվում են գիտագործնական բժշկության ժամանակի պահանջներից ելնելով, ինչպես նաև արդյունավետ գործարկվում են ի նպաստանհատի ու բուժ առողջապահական համակարգի շահերի հավասարակշռման, ինչը անհրաժեշտ է բոլոր դեպքերում բացառելու կառավարման համակարգերի կամայականությունները։ Կենսաբժշկական հետազոտություններին մասնակցելու մարդկանց իրավունքը, քանի որ երբեմն այդ հետազոտությունների տերմինալ վիճակում կամ անբուժելի հիվանդությունների պարագայում այն միակ հնարավորությունն է, որոնց դեպքում մարդը հնարավորություն է ստանում թեկուզ հույս ունենալու, որ կարող է ներկայացնել իր կյանքը կամ օգտվել բարելավում լինել։ Այս մասով մեր օրենսդրությունը ընդհանրապես բաց է, մենք կենսաբժշկական հետազոտությունների ընդհացակարգ չունենք, իսկ սա էթիկական, իրավական շատ շերտեր ունեցող ոլորտ է, որ պարտադիր պետք է կարգավորվի, չնայած որ օրենքով նախատեսվում է, որ այն պիտի սահմանի կառավարությունը, բայց դեռևս նման կարգ սահմանված չէ։ Հաջորդը գենետիկ հետազոտությունների իրականացման ընթացակարգերն են, որը ևս ընդհանրապես կարգավորված չէ։ Էպիզոդիկ որոշակի կարգավորումներ կան, եթե չեմ սխալվում, նախարարի հրամաններով, բայց դրանք շատ հատվածական կարգավորումներ են և հարցին լուծում ընդհանրապես չեն տալի։ Այս մասով էլ շատ կարևոր է, որտեղ գենետիկ հետազոտությունների հետ կապված հարաբերությունները չափազանց նուրբ էթիկական մասեր ունեն իրենց մեջ պարունակող և չեն կարող առանց իրավական կարգավորման մնալ մեր երկրում։ Մեր օրենսդրությամբ կարգավորված չեն օրգանների և հյուսվածքների փոխպատվաստման մասով։ Չնայած մենք ունենք ոլորտային օրենսդրություն, օրենք, դրանից բխող ենթաօրենսդրական ակտեր, այդուհանդերձ Օվիեդոյի կոնվենցիան խրախուսում է դիակային դոնորությունը։ Չնայած որ մենք ունենք դիակային դոնորության հետ կապված իրավակարգավորումների լայն բազա, բայց այն գործնականում չի կիրառվում։ Իսկ իրականում փաստացի մեզ մոտ որն է կիրառվում այդ պարագայում։ Մեր մոտ կենդանի դոնորից շատ քիչ դեպքերում երիկամների և վերջերսեր հյարդի փոխված պաստման դեպքերին, բայց դա համակարգային բնույթ չի կրում։ Դոնորը և ռեցիպիենտը պետք է ունենան մոտիկ անձնական հարաբերություններ, իսկ եթե նման հարաբերություններ չունեն, ապա այս պարագայում պետք է լինի մի մարմին, որը համապատասխան թույլտվություն փաստաթղթերը և ամբողջ այն դեպք ուսումնասիրելուց հետո թույլատրի կամ մերժի օրգանների փոխպատվաստումը։ Ինչու է դա անհրաժեշտ։ Սա զանազան չարաշահումներից խուսափելու նպատակ ունի, որտեղ օրգանների, հյուսվածքների, տրաֆիկինգի, այսինքն դոնորության դեպքում, որպեսզի ֆինանսական շահույթ չհետապնդվի։ Մենք չնայած ենք արգելքը, բայց մեխանիզմները կատարելագործված չեն։ Տեսականորեն համենայն դեպս կարող են հնարավոր չարաշահումների տեղ տալ։ Մնացած հարցերը շատ ավելի իրավական հարցեր են, նեղ իրավական խնդիրներ, որոնք լուծման ենթակա են։ Օրինակ կարող եմ բերել, որ մեր օրենսդրության մեջ սահմանված է, որ ցանկացած ոք իրավունք ունի տեղեկացված չլինել իր առողջական վիճակի մասին։ Մինչդեռ որոշ դեպքերում այդ տեղեկատվությունը վերաբերում է ոչ միայն տվյալ անձին, այլ նաև երրորդ անձանց, օրինակ որևէ գենետիկ հետազոտություն արդյունքների մասով, որոնք ցույց են տալիս, որ անձն ունի որոշակի հիվանդություն, որը հնարավոր է, որ իր ընտանիքի անդամներ ունենան։ Այս իրավունքը մեր մոտ բացարձականացվել է, միշտեր այն պետք է որոշակի բացառություններ սահմաներ որոշ դեպքերի համար, ինչպես օրինակ ես նշեցի, կամ այն իրավունքը, որով սահմանվում է, որ յուրաքանչյուր ոք ցանկացած պահի իրավունք ունի հրաժարվելու բժշկական միջամտությունից։ Միշտեղ մեզ հայտնի են իրավիճակներ, երբ սկսված բժշկական միջամտությունը դադարեցնելը վտանգներով է հղի առաջին հերթին այն պացիենտի համար։ Եվ այս դեպքերի համար Օվիեդոյի կոնվենցիայի բացատրական զեկույցը սահմանել է, որ նման իրավունքը էլի չի կարող բացարձականացվել և ողջամտության սահմաններում պետք է իրագործվի։ Ահա նման իրավական առանձին հարցեր, որոնք միգուցե շատ խրթին ու բարդ չեն լուծման տեսանկյունից, էլի պետք է վերանայվեն, ուսումնասիրվեն մասնագետների կողմից կամ կոնսենսուսի, թե այդ իրավունքների իրացումը ինչ մեխանիզմներով պետք է իրականացվի մեր երկրում։
հարգելիներս եւ մեր այս թողարկման ավարտին ուզում եմ հակիրճ անդրադառնալ ձեր ամենահաճախակի հնչեցվող բողոքին կապված բուժաշխատակիցների վերաբերմունքի հետ էթիկայի եւ դեոնտոլոգիայի տեսանկյունից։ Քանի որ կարծում եմ վերջին տարիներին բուժառողջապահական համակարգի աննախադեպ ծանր աշխատանքի պայմաններում այլ տեսանկյունից խոսելը բավականին անարդարացի համակարգի մեծամասամբ անձնվեր աշխատակիցների հանդեպ։ Ես հասկանում եմ, որ առանձին դեպքերում հնարավոր են երկուստեք սխալներ, սակայն ստեղծված պայմաններում բոլորս էլ ծայրաստիճան լարված ենք եւ ուժասպառ եղած, ուստի հարկավոր է լինել առավել ներողամիտ։ Իսկ ձեր մշտական դժգոհություններին վերջ տալու համար իրապես հարկավոր են համակարգային լուծումներ նաեւ էթիկայի ոլորտում։ Պետք է արձանագրել, որ էթիկական մասին շատ ուշադրություն չէր դրվում խորհրդային բժշկության մեջ։ Նորանկախ Հայաստանի առողջապահական համակարգը այնպիսի շրջանում ժառանգեց այդ ամենը, երբ որ բարձ շրջան էր պատերազմ, երկրաշարժ էր մինչև այդ եղել, և կարծում եմ ժամանակը չէր ըստ երևույթին նման հարցերին ուշադրություն դարձնելը, և 2020-ի օրենսդրական փոփոխությունների արդյունքում սահմանվեց, որ բժշկական էթիկայի կանոններ են երկրում սահմանվելու, որոնք պարտադիր են լինելու բուժաշխատողների համար, և ստեղծվելու է էթիկայի կոմիտե, որը քննելու է սահմանված էթիկայի կանոնների խախտումը, եթե չեմ սխալվում, առողջապահության ոլորտի լիազոր մարմինը նախարարությունը այդ աշխատանքները, նախագծերի հետ կապված աշխատանքները իրականացրած լինի։ Ես հուսով եմ, այդ նախագծերը արդեն իրավական ուժ կստանան և կընդունվի սահմանված կարգով։ Եվ այդ մշակույթի կարիքը մենք ունենք։ Մենք աչք ու ձախ կարող եք տեսնել էթիկայի խախտումները նույն բժշկական գաղտնիքի մասով, և բժիշկներն են երբեմն իրենց պացիենտներին քննարկում, բայց դա միայն գաղտնիքի մասով չէ, դա շատ տարբեր ոլորտներ է ընդգրկում, այդ թվում և գումար չպահանջելը, երբ որ օրինակ հիվանդը ծայրահեղ ծանր վիճակում հուշաստատություն է ներկայացել կամ տեղափոխվել։ Մի խոսքով տարբեր հարցեր, որոնք միանգամից մեր իրականություն չեն մտնի, դրա համար ուղղակի նախ պետք է սկսել անպատասխանաբար կամ կլինի քաղաքական այդ իրավական ակտերը ոչ միայն ընդունել, այլ տեղայնացնել, հասցնել բուժաշխատողներին և հասարակության լայն շերտերին։ Ուզում եմ ասել, որ այս առումով Օվիեդոյի կոնվենցիան ընդհանրապես խրախուսում է, որ պետությունները ոչ միայն իրավական ակտեր ընդունեն, այլ նաև դրանք տեղայնացնելուն ուղված ջանքեր գործադրեն և հանրային քննարկումներ իրականացնեն իրավական, էթիկական հարցերի շուրջ։ Եվ այս մասով էլ պետք է համապատասխան քայլեր ձեռնարկվեն։ Հարգելիներս, այսօր հնչեցված թեմաներից դեռ խոսելու իրոք շատ հետաքրքիր այլ բազմաթիվ մանրամասներ կան, որոնք դուրս մնացին եթերաժամի սղության պատճառով։ Ուստի մենք խոստանում ենք ձեզ պարբերաբար լուսավորել նաև առանձին նյութերով։ Իսկ այսօր ինձ մնում է ձեզ հիշեցնել, որ մեր կոնտակտային տվյալները անփոփոխ են, և մենք սովորականի պես եթերում ձեզ հետ կհանդիպենք հաջորդ նույն այսօրը և ժամին։ Եղեք առողջ, ցտեսություն։